առաջին ուզում եմ ողջունել մեր բոլոր մասնակիցներին, շնորհակալություն, որ ընդունել եք մեր հրավերքը, մասնակցում եք, դա արդեն ինձ համար շատ դրական գնահատական է, քանի որ մեր երկրում ստեղծված իրավիճակի հետ կապված։ Այսօր մենք գտնվում ենք մի նոր իրավիճակում, ինչպես մենք բոլորս, այնպես և մեր երկիրը, իսկ երբեք չենք եղել այսպիսի բարեհոգեբանական, քաղաքական, տնտեսական անկումի իրավիճակում։ Եվ գնալով ամեն մեկս դա մեր վրա զգում ենք, և օր-օրի իմ կարծիքով դա ավելի է խորանալու, և հիմնական նպատակը նա էր, որ մենք հավաքվենք, մտքերով կարողանանք փոխանակվենք, ծանոթանալ ավելի բաց գոյություն ունեցող մեր երկրի պրոբլեմներին և սպասվող նաև օր-օրի ավելի խորացող մոտակա պրոբլեմներին։ Քննարկենք միասին և առաջարկենք ելք, կարծիք, թե ինչ ձևաչափով ոնց կարող ենք անել ամեն ինչ մեր երկիրը այս վիճակից հանելու համար։ Աջակցենք մեր պետականության զարգացմանը և անենք ամեն ինչ, որ չլինի ինչ, որ վերջերս անընդհատ լուրերում ասվող պետականության կորուստը։ Արցախի զգալի մասի կորուստ, հազարավոր զոհեր, գերիներ, տնտեսական ճգնաժամ։ Մենք ունենք այսօր իմ կարծիքով երկու ճանապարհ. կամ հանձնվել սեփական պարտությանը և ավելի խորացնել, ավելի գնալ ավելի խորը անկման, կամ գտնել ճանապարհ, ընդունել, դասեր քաղել մեր սեփական պարտությունից և աճել, զարգանալ, ոտքի կանգնել։ Իմ ընտրությունը դա երկրորդն է, և դրա հետ կապված մեր հիմնակարից մեկը հանդիպան ես կուզենայի, որ դրա շուրջ խոսեինք և զարգացնեինք հիմնական այդ տեսակետը։ Այսօր երկրում այնպես մի վիճակ է ստեղծվել, երբ հին, նոր, սև, սպիտակ, այսինքն մենք մասնատված ենք, կիսված ենք։ Իմ համար սիրելով իմ երկիրը, ունենալով համապատասխան հիշողությունները մեր երիտասարդ տարիների, դա անընդունելի է։ Այսինքն ես միշտ տեսել եմ, որ մեր երկիրը եղել է միասնական, միաբան, իսկ հիմա ամեն մեկը ոչ թե երկու խմբի են կիսված, այլ արդեն 10, 100, և ամենանորմալ, ամենալավ ցանկություններով առաջարկները միշտ սկսվում են մասնատվել, վայ դա քաղաքական է, վայ դա չէ, իսկ ում հետ է, իսկ ով է ասում, ով է հավաքում։ Ժողովուրդ, մեր պետության շուրջ, մեր պետականության շուրջ պետք է համախմբվենք, ունենանք մի նպատակ, մի ցանկություն, դա զարգացնելու մեր երեխաների, մեր ապագայի համար։ Այսինքն այդ պարակտումը չպետք է լինի, դրա համար ուզում եմ, որ ավելի սերտ մանրամասնենք, խոսենք, հասկանանք պրոբլեմները և դրա լուծումը գտնենք։ Այսօրվա ուսումնասիրությունը, երբ որ նայում ենք ինչ է կատարվում մեր տնտեսական ասպարեզներում, ես խնդրել եմ մեր տնտեսության զբաղվող ընկերները հանել են ցուցանիշները, ինչ է եղել վերջի տարիների ընթացքում, վերջին 2-3 կամ ամիսների ընթացքում։ Գնալով անկումը շատանում է, զրուցում եմ տարբեր մարդկանց հետ, լսելով, որ ասենք հիպոտեկը, թե ինչ տոկոսների է հասել, ինչ հնարավորություն, այսինքն մենք, ես հիմա զգում եմ, որ մենք միջև հիմա ապրում ենք ինքնախապեությամբ։ Իմ կարծիքով այդ
populismin պետք է վերջ տանք, մենք, ովքեր որ այս մեծամասնությունը գործարարներ են, ես հասկանում եմ, որ հավաքվել, այս պետության բյուջեն ստեղծողը մենք ենք։ Եթե այստեղ ընդամենը 100 մարդ են ստաց կամ չեմ անում քանակը, մենք մեր տնտեսության հիմնական արժեք ստեղծողները, մեր երկրի արժեք ստեղծողները մենք ենք։ Մենք պետք է գիտակցենք, որ մենք լինելով նորմալ կառավարիչներ, պետք է մեր երկրում տեսնենք նույնպես նորմալ կառավարիչներ, որտեղ այդ մենք ստեղծում ենք այդ բյուջեն, հավաքվում է, գնում է պետական բյուջե, հետո տեղից ոչ էֆեկտիվ կառավարիչները ծախսում են այնպես, որ մենք չենք ստանում մեր երկրում այն ռեզուլտատը, որ ուզում ենք մենք ստանանք, որ ունենք այդ սպասելիքները։ Ինձ թվում է, եթե ամեն մեկս մեր կազմակերպությունը այս նույն մակարդակով անենք, ոնց որ կառավարությունը, մենք չենք ունենա այդ համապատասխան էֆեկտիվ կազմակերպություններ եւ չենք լինի հաջողության հասած ղեկավարներ։ Դա է հիմնականը։ Այսինքն մեր ստեղծված իրավիճակից փորձենք գտնել համապատասխան երկեր։ Հիմա ունենք նոր ավելի իրավիճակ, որը որ կառավարությունը հայտարել է, նույնիսկ ինձ էլ հարցում են Թուրքիայի հետ հարաբերությունների մասին։ Պետք է հասկանալ, որոշ մասը նույնիսկ բիզնեսի ասում է շատ լավ է, իհարկե, ես էլ եթե նայենք ուղղակի տնտեսական տեսակետից, եթե հարցան ո՞նց եք նայում, եթե ճանապարհները բացվեն եւ շարժ լինի, դա է ավելի լավ, թե փակ մնա, որն ավելի լավ, իհարկե կասեմ, բացվեն, դա տնտեսական աճ կլինի, առու վաճառք, բայց եկեք մի հատ հասկանանք, եթե մենք ազգայինը չենք պատկերացնում, չենք հասկանում, դա որպես ավտանգության ռիսկ չենք համարում, այսինքն մենք չենք նայում, թե 10, 20, 30, 50 տարվա ընթացքում ինչ կլինի, հա, այսինքն պլանավորում չունենք, համապատասխան դրան չենք կարող ճիշտ որոշում ընդունել։ Այո, պետք է բացել, բայց ժամանակին է բացել, թե ոչ։ Հիմնական հարցերից մեկը դա է, այսինքն կիսատ-պռատ, երբ որ նայում ենք մեր համապատասխան պետության կառավարիչները ելույթներին ունենում, իրանք տեսակետ են ասում, ուղղակի տեսակետ, իրանց տեսակետ, ինչ որ ուզում են, որ լինի, ինչի առջև որ ունեն իրանք պարտավորություն, բայց դիալոգ չկա ժողովրդի հետ, որ հարցեր լինի, պատասխան ստանան։ Ես նույնիսկ պատրաստ կլինեմ նույն վարչապետին հրավիրել, ասել եկեք նստենք, իրար հետ զրուցենք, այդ նույն բանը ինչ որ ասում եք, դուք ասեք եւ հարց ու պատասխան իրար հետ խոսենք, այդ ժամանակ հետ տեսնենք ինչ այլ որոշումը լինելու։ Այսինքն մեզ պարտադրում են, թե մենք ինչ պլանենք։ Հիմա պատկերացրեք, ես գամ մտնեմ ամեն մեկի ինչ որ մեկի տունը, որտեղ որ իրա տրադիցիան կա, եւ ասեմ, թե պետք է ապրեք հիմա նոր ձևով, սենց ա ձևը։ Իհարկե, տան ընտանիքի անդամների դուրը չի գա։ Դրա հետ միասին մենք ունենք պրոբլեմ եւ հասկանում ենք, որ մենք չունենք կապը, մենք կորցրել ենք կապը մեր սփյուռքի հետ։ Կարևորագույն հարցերից մեկն է դա։ Մենք խոսում ենք, ասում ենք միայն սփյուռք, սփյուռք, բայց մենք չենք հասկանում, թե սփյուռքը ինչ է, սփյուռքն էլ չի հասկանում, թե մենք ինչ ենք։ Իրանք իրանց պատկերացումը ունեն Հայաստանի հանդեպ, մենք էլ մեր պատկերացումը սպասելիք ունենք սփյուռքի հանդեպ։ Դա էլ էլի հարցերից մեկն է, որ պետք է նույնիսկ ակտիվացվի, թե սփյուռքի բիզնեսի, թե մշակույթի, ամեն պարագաներում, որ լինի լրիվ ուրիշ մակարդակի աշխատանք։ Իսկ հիմնականում, մեր հիմնականում դրած այս հարցերն են։ Ո՞նց անենք, ի՞նչ եք առաջարկում, ո՞նց եք տեսնում, կիսվենք տեսակետներով եւ անենք ամեն ինչ, ինչ որ հնարավոր է, որովհետեւ մեր երեխաները այսօր դրան սպասում են։ Մենք հաստատ, երբ որ գալիս ենք, ես իմ օրինակով կասեմ, երբ որ գալիս համոզում եմ իմ պարտներներին, համապատասխան ծրագրեր նմանում եւ վերում եմ, որ ինվեստիցիոն կլիմատը փոխեմ եւ մի բան սարքելով փոխեմ ընդհանուր երկրում իրավիճակ, իմ պարտներին ես լրիվ ուրիշ նկար եմ ցույց տալիս, այն ինչ որ կարող ենք անել, բայց հետո իրանք տեսնում են լրիվ ուրիշ իմ ներկայացրած տարբերակ, այսինքն իմ ներկայացվածը, իմ մտածելակերպը, որ ներկայացրել եմ, եւ ռեալությունը սկսում են իրարից տարբերվել։ Մենք ունենք խնդիր նույն ուսուցման, նույն
ասպարեզում, որ որ համապատասխան նույն բիզնես մտնոլորտ եւ բիզնես ուսուցում լինի նույն աստիճանի վրա, որը որ էլի ժամանակ է պահանջելու մեզանից։ Այդ հարցերն էր, որ ես կուզենայի բարձրաձայնեի, ասեցի, ինձ թվում հնարավորություն կունենանք մյուս մեր ընկերների, գործընկերների ելույթից հետո, պատրաստ կլինեմ թե պատասխանել ձեր հարցերին եւ փորձենք գտնել ելքը։ Նորից այսօրվա մեր քննարկումները հույսով եմ կտան մի շարք հարցերի եւ հիմնական հարցերի պատասխանները եւ կուրվագծեն մեր հետագա անելիքները։